Ներկաներ, ես քիչ առաջ իմացա, որ ստեղ ներկաների մեջ միայն հայեր չեն, ուզում եմ հենց այդ առիթով ասել, մոլորակի վրա առհասարակ ինչ ազգի ներկայացուցիչ ուզումա լինի, եթե նա գիտակից անհատականությունը, նա մեր մեծ բանակի զինվորը, զինվոր, որը պայքարում է հանուն մարդկության, հանուն արդարության, հանուն լույսի ու հանուն ապագա սերնդների։ Առավել ևս, եթե դուք հայ եք ու նույն իմ նման դիսկոմֆորտ եք ապրում, երբ որ նկատում եք, զգում եք անարդարություն, ուրեմն դուք ուղիղ իմ բարեկամն եք։ Ես ուզում եմ, որ բոլոր իմ բարեկամ հայերը իմանան, որ ոչ մի բանի, ոչ մի արդյունքի երբեք ոչ մեկ չի հասել, չի հասնում ու չի կարա հասնի առանց պայքարի, անկախ նրանից պայքարը հոգևոր դաշտում է, ֆիզիկապես է, պատերազմի դաշտում է, ֆինանսապես է, ոնց ուզում է լինի, առանց ձեզ նեղություն տալու լենոր չեք ունենա։ Ես խնդրում եմ բոլորին, ովքեր հիմա միգուցե նայում են մեզ լայվերով կամ լրատվականներով, մեր հավաքները լինելու են ամեն օր, ամեն օր 17:30-ից մինչև 18:00 մենք սպասելու ենք յուրաքանչյուր գիտակից անհատականությանը, ներկա եղեք, ասեք, որ դուք ներկա եք, ցույց տվեք, որ դուք վիրտուալ աշխարհի զոմբի չեք։ Ես խնդրում եմ, ստապվեք, զարթնեք, ժամանակն է։ Վիրտուալ աշխարհը կործանեց մեր երկիրը, այսօր մեր երկիրը ղեկավարվում է Facebook-ով, առողջապահության նախարարությանը աշխատակիցների նախարարին փորձել եք ֆիզիկապես տեսնել, սա ինչ-որ գալագրամայի նման են, իսկ մեր երկիրը իրական է, մեր ցավը ավելի քան իրական է, ու թույլ տալ ոմանց պարկած իրանց բազմոցների մեջ գրել ստատուսներ, հանեն ինչ-որ օրենքներ, կարգադրեն, դրա դիմաց տուգանեն, ու այդ տուգանքների հաշվին էլ ավելի մեծացնեն իրանց բազմոցները, որ ավելի կոմֆորտնի, կոմֆորտ ստեղծելով գրեն ինչ-որ օրենքներ ու ստատուսներ, հրամցնեն ազգին ու պահանջեն, պարտադրեն, իրանց դնեն, չգիտեմ, աստուտեղ վիրտուալ, մի քանի հոգի, երբ իրանց առաջ ասում է, որ իրանք աստված են, այ վատ էնա, որ իրանք չեն տարբերում, որն է իրանց վրա առած շարը ու որն է իրականությունը, իրականության համար տուգանում են, շարասվածը սրտներին մոտիկ են ընդունում։ Ես ուզում եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը, անկախ նրանից դուք ծնող եք թե ոչ, ամեն մի երեխու, կլինի ձեր հարևան երեխեն, միգուցե դուք դասախոս եք կամ ուսուցիչ դպրոցում, յուրաքանչյուր հայ երեխայի մի թռուցիկ խորհրդով կամ երկար զրուցով հետ բերեք հայկականին, առավել ևս, եթե դա ձեր երեխանա, մի վստահեք այսօրվա ոչ կրթության համակարգին, ոչ առողջապահության բուդկե, նախարարությանը, բոլորդ գիտակից մարդիկ եք, դուք եղեք դպրոց ձեր երեխեքին, դուք եղեք բժիշկ ձեր երեխեքին, դուք եղեք դատավոր, իրավաբան ու հայ մեծացնողը, ամենակարևորը դա, շատերս ենք ու շատ հաճախ ենք լսել, որ հեշտ է լինել իսպանացի, իտալացի, վրացի, բարդ է լինել հայ։ Գիտեք, ես վերլուծելով այդ բառերը, ես հասկացա մի բան, որ շատ քիչ է, եթե դու իմանաս, որ դու հայ ես, շատ քիչ է, եթե դու իմանաս բոլոր հայ ավանդույթները, շատ քիչ է, եթե դու իմանաս հայոց պատմություն, որտեվ այսօր ես բազում անուններ կարամ տամ, ովքեր հայոց պատմությունն էլ լավ գիտեն, հայերեն էլ են լավ խոսում, հայ ավանդույթներն էլ լավ գիտեն ու նույնիսկ գիտեն, որ իրանք հայ են, բայց նրանք թուրք են, ամենակարևորը զգանք, որ մենք հայ ենք,
զգանք, որ մենք ընտրյալ ազգն ենք, Աստծու, որ մենք դարերի վեր եղել ենք ողջ աշխարհի քաղաքակրթության կալիբել, հայերեն կհուշեք, օրանը, Նոյի պատմությունը չի, որ մենք համոզված ենք, որ աշխարհը մեզանից է սկսել։ Մենք ենք եղել քաղաքակրթության հիմքը, գիտակից անհատականությունների, անհատականություններով լի մի ողջ ազգ։ Ես ուզում եմ ոչ մեկ չհիասթափվի տեսնելով շուրջը մեծ անտարբերություն, նույնիսկ հենց հիմա, ողջունելով մարդկանց, ովքեր անտարբեր ուղակի անցնում են միգուցե իրանց գործերով, միգուցե իրոք անտարբեր են։ Ես ուզում եմ դուք վերա իմաստավորեք հետևյալ խոսքերը։ Երբ ես փոքր էի ու ինձ ասեցին առաջ անգամ լսեցի այդ արտահայտությունը, մենք քիչ ենք, բայց մեզ հայ են ասում, ես մտածեցի, որ իրոք աշխարհում ամենաքիչ ազգն ենք, համեմատ այլ ազգերի մենք քիչ ենք, բայց մեզ հայ են ասում, այսօր մենք մեր երկրում քիչ ենք, բայց մեզ հայ են ասում, մենք մեր երկրի, ես անցած անգամ տարբերությունը ասեցի հայի ու իրական հայի, հայերի մեջ իրական հայերով իրականում շատ քիչ ենք, իրական հայնա, որ զգում ա, որ ինքը հայ ա, ոչ թե գիտի, առավել ևս այդքանը զգալուց հետո որևէ շշկրված ինչ-որ շփոթված անձնավորություն փորձի հային պարտադրի ինչ պատվաստուն, դու գիտեք, ոչ մեկ դեմ չէր լինի, եթե հայ ազգին, ողջ հայ ազգին, համ նրանց, ովքեր զգում են, որ հայ են, համ էլ նրանց, ովքեր ոչ, պարտադրեին տիրապետել զենքի, պարտադրեին պատրաստ լինել կռվի, պարտադրեին լինել հայ, հայ սահմանի պաշտպան, այդակ ընդունվեր, բայց պարտադրել, պատվաստվել, ես բազմիցս ասել եմ, այն, ով կփորձի մեզ դնի հիմարի դեբիլի տեղ, ինքը ուղղակի բնատուր դեբիլ է, որտեվ մենակ դեբիլը կարա շփոթվի խելամիտ մարդուն դնի դեբիլի տեղ, աներես ու անինքնասիրաբար շարունակի սառ ու ոչինչ չասող դեմքի արտահայտությամբ պնդել, որ այո, ամսի մեկից չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, ես ձեզ ասում եմ, ամսի մեկից ոչ մի բան էլ չի լինելու, ես կոչ եմ անում հայտարարել համահայկական գործադուլ, եթե ձեզ սպառնում են, որ ձեզ կհեռացնեն աշխատանքից, կամավոր թքեք այդ աշխատանքի վրա, ձեր գործատուն ձեզ չի հարգում, ձեր գործատուն ձեզ չի սիրում, մի գուցե և ձեր գործատուն հայ չի, կյանքը ավելի կարևոր է, քան աշխատանքը, ավելի լավ է մահանալ սովից, բայց կանգուն, քան ունենալ փող ու ստիպված սողալով գնալ պատվաստվելու։ Ես ևս մեկ անգամ կոչ եմ անում, սիրելի ուսանողներ, ձեր վրայից հանված է պարտադիրը միայն մի պատճառով, որ դուք ունեք վճարելու ուսման վարձ, ես խնդրում եմ գիտակցեք այդ ամեն ինչը ու մի եղեք շահագործվող, նու իրանց աչքերում ապրանք, կշահագործեն, հետո երբ որ կանցնեք աշխատանքի, նոր կհանդիպեք պարտադիր պատվաստման խնդրին, դուրս եկեք հիմիկվանից, հայտարարեք դասադուլ, մի վճարեք ձեր ամսվա վարձերը, միացեք մեր պայքարին, սա նաև ձեր համար է, եթե ոչ միայն ձեր, բոլոր այն աշխատողներին, ում սպառնում են գործից հեռացնելով, կթեք ձեր մեջ այնքան կամքի ուժ, անկախ սեռից այնքան տղամարդկություն, որ բացահայտ հանրային օրեն հայտարարեք գործադուլ, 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 ես խնդրում եմ նաև, եթե նույնիսկ ձեր կոլեկտիվի մեջ, ձեր աշխատավայրում
դուք միակն եք, ով հայտարարում է գործադուլ։ Հայաստանում դուք միակը չեք լինի։ Ձեզ կմիանան նաև ձեր վախկոտ կոլեգաները, ձեր երկար չմտածող կոլեգաները։ Եթե չմիացան, Աստված իրանց հետ։ Մենք ապրանք չենք։ Սիրելի հայեր, սիրելի հայ ազգ, ու ոչ միայն հայ ազգ, սիրելի գիտակից անհատականություններ, պայքարեք ամեն գնով, գործադուլով, դասադուլով, ակցիաներին մասնակցելով, նոր բաներ բացահայտելով ու հանրությանը ներկայացնելով, գտեք ամենահիմնավոր գիտական պատճառաբանությունները, թե ինչի պետք չի պատվաստվել։ Իմիջայլոց առողջապահության նախարարությանը ներկայացրած պահանջները անտեսվում են նենց, իբր ոչ մեկ էլ պահանջ չի ներկայացրել։ Որևիցե մեկը կասկածում է, որ առողջապահության նախարարությունը քաջատեղյակ է մեր հավաքներից ու մեր ներկայացրած պահանջներից, կամ մեկը, որ կասկածում է։ Եթե նրանք տեղյակ չեն, առավել ևս աշխատելու իրավունք չունեն։ Միգուցե եւ մենք ստեղ հավաքվում ու քարոզում ենք, որ մարդիկ իրանք իրանց թույն են, իրանք պարտավոր են այդ իմանան, ու իրանք գիտեն, վստահեցնում եմ ձեզ, միգուցե հենց հիմա էլ հետևում են, ըստ իրանց բնավորության արդեն պլանավորում են ոնց պետք է էջը փագեն, թռնեն։ Չեք թռնելու, մենք Տեր ենք, մենք Տեր ենք մեր մարմնին, մեր կամքին, մեր ցանկությանը։ Մենք երևի ստեղ հավաքվածների մեծամասնությունը պետական աշխատող չի, առավել ևս դեպուտատ։ Մեծ մասի մասին է խոսքը։ Բայց թող այսօրվա իշխանությունները տեսնեն, որ հասարակ հայ ազգը, ժողովուրդը ավելի պետականամետ է, քան դուք։ Դա յուրաքանչյուր ինքնասիրություն ունեցող իշխանության համար պարզապես քաղաքական մեռնելիք է։ Մենք ենք պայքարում մեր ու մեր հարազատների համար, ի տարբերություն ձեզ։ Չկա ոչ մի ապացույց նրա, որ ոչ մի վտանգ չի պարունակում իրա մեջ պատվաստանյութը։ Եթե գտնվի որևիցե մի բժիշկ, իրավաբան, դեպուտատ, ով ուզում ալնի, ով կգրի թուղթ, որ ինքը պատասխանատու է իմ պատվաստվելուց հետո իմ հետ լինելիքի համար, ես կպատվաստվեմ։